Սիրելի թագավորական դպրոցի իսկական աշակերտներ, ողջույն ձեզ, սիրելի հայ ժողովուրդ, ողջույն ձեզ։ Այս առավոտ մենք շարունակում ենք սովորել Աստծո բնութագրության մասին, Աստծո բնութագրի մասին, ինչպիսին է Աստված մեր կյանքի մեջ, եւ թեման մենք սկսել ենք արդեն խաղաղության թեման է, եւ պետք է այսօր կարդանք երկու համարներ անգլերենով, այնուհետև հայերենով, եւ մտորենք այս մտքի վրա. Խաղաղությունը հոգու պտուղ է։ Եկեք բացենք առաջին համարը, որը գտնվում է Ռոմեացիս գրքի 14-րդ գլխի 17-րդ համարում, անգլերենով Romans 14:17. For the kingdom of God is not eating and drinking, but righteousness and peace and joy in the Holy Spirit. Romans 14:17. Այժմ կարդանք հայերենը. Ռոմեացիս 14:17. Որովհետև Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն, խաղաղություն եւ խնդություն Սուրբ Հոգով։ Տեսանք այս համարի մեջ, որ խաղաղությունը դա Սուրբ Հոգու պտուղ է։ Եկեք մեկ-մեկ բառերին նայենք. For the kingdom of God, քանի որ կամ որովհետև Աստծո արքայությունը, is not eating and drinking, ուտելիք եւ խմելիք չէ, but righteousness, այլ արդարություն, and peace, եւ խաղաղություն, and joy, եւ ուրախություն, in the Holy Spirit, Սուրբ Հոգով։ Մտածեք այս համարի վրա եւ թող ձեր կյանքի մեջ, ձեր սրտի մեջ միշտ հաստատուն մնա, որ խաղաղությունը դա Սուրբ Հոգու պտուղ է։ Հաջորդ համարը ավելի հստակ է սա բացատրում։ Դա Գաղատացիս 5-րդ գլխի 22-23 համարներն են։ Անգլերենով Galatians 5:22-23. For the fruit of the Spirit is love, joy, peace, kindness, patience, goodness, gentleness, faithfulness and self-control. Այժմ լսեք հայերեն տարբերակը Գաղատացիս 5:22-23. Բայց հոգու պտուղն այս է. սեր, ուրախություն, խաղաղություն, համբերատարություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն։ Տեսնում ենք, խաղաղությունը հոգու պտղի մի մասն է։ Եթե մենք ունենք հոգու պտուղ, եթե Քրիստոսով վերստին ծնված ենք, ուրեմն խաղաղությունը մեր կյանքի մեջ պետք է արդեն բուն դրած լինի, եւ ես հույսով եմ, որ հենց այդպես էլ կա։ Եկեք նորից նայենք անգլերեն համարին եւ մեկ-մեկ ամեն մի բառը հայերեն թարգմանությամբ լսենք։ The fruit of the Spirit, հոգու պտուղը, այստեղ is բառը բաց է թողված, պետք է լինի is, բայց նկարի եւ ընդհանուր պատկերի պատճառով հենց այսպես է վերնագրի տեսքով է the fruit of the Spirit, եւ թվարկությունը ամեն մի ճյուղի վրա նշված է, թե որն է հոգու պտուղը։ Այսինքն, եթե մենք մի ծառից, մի արմատից, մի աղբյուրից ենք սնվում, բոլորս Աստծո զավակներ ենք, պետք է այս բոլոր հոգու պտղի հատկանիշները ունենանք մեր մեջ։ Նույնիսկ նայենք. The fruit of the Spirit is love, հոգու պտուղն է սեր, joy, ուրախություն, peace, խաղաղություն, kindness, բարություն, patience, համբերություն, goodness, քաղցրություն, gentleness, հեզություն,
faithfulness, Havatarmutyun, self-control, Jushkalutyun, Inknazasbovatsutyun. Galatians 5:22-23. Galatatsits 5:22-23. Եվ թող այս համարները ձեզ, այս մտքերը ձեզ առաջնորդեն, այսօրվա մեջ և միշտ, Աստված օրհնի ձեզ, շարունակեք կատարել Աստծո խոսքը և պահել այն խաղաղությունը, որ միայն վերագրված է Սուրբ Հոգուն և Սուրբ Հոգին իր ողորմությամբ տալիս է մեզ, իր զավակներին. Աստված օրհնի ձեզ, հաջողություն։